չեք բան։ Երեխեք, այդքան խոսած ենք, էլ բան կա մնացել է։ Ինչ է որ ասեք, ինչ խնդիր ունեք։ Չեք բան, էլի, Այստեղ կանգնեմ, հիմա ասեք, ոնց ասեք։ Երեխեք, պատրաստ եք, ես խնդրում եմ, բանը, հանգիստ եղեք, մեկ էլ ձայները բան արեք։ Դե լռություն պաշտպանեք, որ ասեմ։ Ես խնդրում եմ լռություն, որ կարողանանք խոսել։ Աջ կողմը լռություն, լռություն, լռություն։ Պատրաստ ենք։ Այսինքն ինչ առաջի քայլը ինչ եմ անելու, հա։ Ում հետ եք աշխատելու։ Ու ձեր ծրագիրը ոնց է իրականացնում։ Ուրեմն առաջի քայլը լինելու է կադրային քայլը, թե ում հետ ենք աշխատելու, եւ բացի դրանից երկրորդ քայլը նորից համատեղ, այդպես ասեմ, պետք է անպայման թեկնածուներին հրավիրեմ ինձ քննարկելու բոլորի ծրագրերը։ Եվ վերջում ընդհանուր հայտարարի գալուց հետո, ուրեմն անցնելու ենք մեր ծրագրերի իրականացմանը։ Օրինակ կոնկրետ աշխատավարձերի բարձրացման հարցն եմ բարձրացնելու եւ դրա լուծումները, թե ոնց ենք գտնելու, բյուջեն ոնց ենք ավելացնելու, որ կարողանանք մարդկանց աշխատավարձը բարձրացնենք։ Ուրեմն ես գիտեմ դա ինչ սկզբունքով պիտի անենք, ոնց պիտի անենք եւ որտեղից պետք է բյուջեն ավելացնենք։ Դա մեկ։ Այլ հարցեր։ ՔՊ-ին էլ եք հրավիրելու, ՔՊ-ի Այո, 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 չկա, մենք մեր գործը կանենք։ Վանքի տորմոզ Հենդոյից ում պետք է։ Այնպես արեք, որ ես լսեմ։ Կարողանաք ընդունել, պարոն Ղուկասյան, եթե ՔՊ-ն չմասնակցի։ Բա հիմա ոնց ընդունեցինք։ Հիմա ոնց ընդունեցինք, բա, բայց ես մտածում եմ, որ ՔՊ-ն էլ պիտի մասնակցի եւ այնտեղից էլ շատ մարդիկ պիտի լինեն, որ մասնակցեն, որովհետեւ իրենց քաղաքի, մեր քաղաքի բոլորիս համար է։ Սա միայն, սա Ղուկասյան Վարդանի մասին չի խոսքը, սա ժողովրդի մասին է խոսքը։ Իրանք ինչ քայլ որ անեն, դա ժողովրդին են անելու։ Ղուկասյանի խնդիրը չէ այստեղ։ Այստեղ քաղաքի բնակչության խնդիրն է։ Եթե իրենք պիտի ոտք պահեն բնակչությանը, բնակչությունը իրենց կարծիքը կասի իրենց նկատմամբ դիմացի ընտրություններին։ Մարտուն Գրիգորյանի հետ խոսել եք, շնորհակալություն հայտնելու եք, որ ձեզ քաղաքապետ դարձրեց իր ուժը։ Գիտեք, այդպես ասել է մի քիչ սիրուն չէ, բայց ես երբ տեսնեմ, ինչ է պատահել, ես խնդիր չունեմ, ասել եմ, մենք ողերիմ, ես իրենց ողերիմ թշնամի չեմ ճանաչում, ես իրենց ազգի հետ, իրենք մեր ազգի հետ շատ բարի դրացիական հարաբերություններ ունենք, ուղղակի դուք որ չխառնեք, ամեն ինչ լավ է։ Պարոն Ղուկասյան, ձեզ ասում են, որ սա Պիուրոսյան հաղթանակ է, Պիուրոսյան հաղթանակ է, որովհետև դուք ամեն անգամ կարևոր որոշումներ կայացնելիս պիտի Մարտուն Գրիգորյանի դուռը գնաք, որ նրանից ձայներ խնդրեք։ Պատրաստ եք նրա դուռը անդադ։ Ոչ մեկի դուռը չեմ գնա։ Ուրեմն ես կապրեմ այնպես, ինչպես ապրել են, ուրեմն ընդդիմադիր քաղաքապետերը։ Ինչպես եղել է կյանքը, ոնց որ մարդիկ, ուրեմն ապրել են, ես այդ սկզբունքով կապրեմ։ Ես ոչ մեկի դուռ չեմ գնում ընդհանրապես։ Սրբի դուռ գնում եմ միանշանակ, հա։ Բայց ես համերաշխությունը իմ զենքն է, համերաշխությունը, ուրեմն ներողամտությունը, համերաշխությունը իմ զենքն է, ես դրանով միշտ առաջնորդվել եմ իմ ամբողջ կյանքի ընթացքում։ ՔՊ-ի բոյկոտը շարունակվելու է, թե գլխիկոր հետ են գալու եւ շարունակելու են նիստերը։ Ապրենք կտեսնենք, ովքեր որ համարձակ մարդիկ են, ովքեր սիրում են իրենց քաղաքը ամեն ինչից շատ, եւ ասենք քաղաքական պատվերները իրանց համար երկրորդական է, քաղաքի շահը առաջնային է, ուրեմն անպայման այդպիսի մարդիկ կմասնակցեն։ Բայց ովքեր որ միանշանակ կուսակցական են, ամեն ինչից վեր, ամեն ինչից շատ դասում են, ուրեմն կուսակցությունը, մենք էլ կտեսնենք յուրաքանչյուրին իր գնահատականը, եւ ես կտամ, եւ ժողովուրդը։